Պարոն Աղազարյան, 2026 թվականին, այսինքն ընդամենը մի քանի ամիս հետո Հայաստանում սպասվում է համապետական ընտրություններ։ Արդյոք որոշում կայացրել եք, ձեր հիմնադրած կուսակցությունը կմասնակցի այս ընտրություններին։ Անպայման կմասնակցենք, ինչ ֆորմատով դեռ չեմ կարող ասել։ Քննարկումներ եղել են այն քաղաքական ուժերի։ Եղել է, որոշակի քննարկումներ կան, այո։ Իսկ որ քաղաքական ուժերին եք դիտարկում, որ գուցե միանան։ Ես կարող եմ ասել, որոնց չենք միանա, ու այնպես չի, որ իրանք բան են անում, սենց ծնկաչոք խնդրում են, որ մենք միանանք իրանց, չկա այդպիսի բան, բայց այդուհանդերձ չենք միանա Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան առանցքի շուրջ ուժերին, չենք միանա նաև, ըստ երևույթին, չենք միանա նաև իրանց դիրքորոշման պատճառով այս դեպքում Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած ուժին, Գագիկ Ծառուկյանին, եթե մասնակցի, մնացած բոլորի հետ եւ բնականաբար ոչ ԿՊ-ական ուժերին, մնացած բոլորի հետ մենք պատրաստ ենք, այո։ Մենք ինքներս պատրաստ ենք, որքանով որ մեր գործընկերները դա ընդունելի կհամարեն, դա արդեն այլ հարց է։